Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը Միացյալ Նահանգների Ստենֆորդի համալսանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանն է։ Բարի երեկո, պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ հրավերս կրկին ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան բարդ ժամանակներում ենք ապրում։ Մեզ ասաց։ Հա, ինչպես որոշներ ասում են Ուգրի դարում, հա, որոշ megenabanner այդպես են նույթագրում իրավիճակը։ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարեց մի քանի օր առաջ, որ Արցախի հարցում բանակցություններ չեն եղել եւ որ ինքը նույնիսկ չի հասցրել բանակցել, չգիտեմ, մորացել է, որ օրինակ որ դուշանբեում նա բանակցություններ էր վարում, այնուհետև Facebook-յան իր էջում Մյուխեինյան սկզբունքներ հայտարարեց։ Հետո նույն ելույթում նա ասում է, որ բանակցային այդ փաթեթները եղած փոխանցել է Լեռնային Ղարաբաղի իշխանությունների Միտեսակ չենք հասկանում ինչ է կատարվում եւ ուզում եմ առաջարկեմ մեր գործընկերները տեսանյութ էին պատրաստել հիշեցնելով նրա տարբեր հայտարություններ։ Դիտենք, հետո անցնենք քննարկմանը, խնդրեմ։ Ես չեմ ուզում եւ չի լինելու հետ պես, որ մենes ինչ որ ուժեր վախեցնեն, որ մենք գնանք բանաքային սեղանի շուրջ նստենք ու սենց բանա, ձեռներներս ցողա։ Վայ հանկարծ կներեք արտահայտությանս, սխալ qenerek ch phrashtang vor da ch darmna patmutyun menk unenk mer zhoghorti liazorutyun a banaksel et hartsy shurt ev tog mes voch mek ch asy ha et inch ek banakcum inch vor petq aynel banakcum enk hastani hanapetutsyan zhogorte mes tvela vstavutyan kve vor menk genak banakce mes voch mek chi kar asy ha et inch ek banakcum asume inch vor petq aynel banakcum enk aha inch inch ek banakcum ha inch vor petq aynel banakcum enk Ինչքան լիազորությունն ունենք, եթե լի բանակցում են, ու բանակցում գնալիս չենք վախենալու ոչ ներսիններից, ոչ դրսիններից։ Դուք ասցիք ինքն բանակցած փաստաթղթի մասին բան չեմ ասել, շատ ճիշտ եք ասում, որովհետև ես չեմ հասցրել բանակցել։ Ես բան չեմ բանակցել։ Բայց որ դොරեմ ուշադրություն դարձնել տեսանյութերի տարեթվերին, որովհետև հատվածների իներկայացված տարբեր թվերին նրա առած հայտարարություններից, հա։ Հիմա հիշեցնելով նաև հրոստադիտողին, Ա այն տեսանյութի մասին, որը հրապարակեց 21 թվականին խորթանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ երրորդ նախագահ Սերսարքսյանը այդ ժամանակ չհասկացան թե ում էր ուղված այս մեսիջը, բայց հիմա շատերը գնահատում են հասպես, որ դա ուղղված էր հատկապես Արտակին դերակատարներին, հատկապես Մինսկի համանախագահահող երկրներին, եւ որտեղ որ Փաշինյանը իր թիմակիցների հետ զրույցում ասում էր, որ իրեն գյուտեր դնելով կանվերի վրայից դուրս կբրծի։ Հիմա դուրսա ծռել է կանվերից, ի՞նչ է տեղի ունենում, ի՞նչ ի՞նչի մասին է խոսում այս հայտարությունը։ Կանվերից մենք դուրս ծրանք։ Շատ դխուր է, իհարկե շատ դխուր է, որ ՀԻՍՊԻՑԻ պաշտոն զբայց նոմարտ է, այսպես է պատասխանում հարցերին եւ այսպես է վարվում։ Շատ թխուր է։ Իհարկե ակնհայտ է որ բանակցություններ եղել էին, նա երասում որ այո, ինչ կուզեմ կբանակցեմ, հետո հիշում եք 0-ական կետը հիշում եք։ Դա էլ երասում, հետ է ասում է արդեն զիջած էր Ղարաբաղը, եթե զիջած էր, ինչու էիք ասում այնտեղ Ղարաբաղը Հայաստանի եւ վերջ։ Այսինքն անընդհատ այս հակասությունները, սա իհարկե ճշմարտություն չի։ Շատ թխուր է, որ երկրի եկավար այսպիսի ձևով պատասխանում է եւ խուսափում է հարցերից, ըժորթի ասած ուխոդներ է անում։ Գիտեք, մեгаվոլներ գտնել, արթարացում գտնել, այդ մի բանն է, որ նրանք շատ-շատ լավանում են։ Եթե այդ մեգավոլներ գտնելով եւ արթարացումներ գտնելով կարողանանք մենք ճուր մեր երկրում ինչոր բան փոխել մեր երկրում եւ Ձեր խոնարհ ծառան մի քանի օրով իսկապես հավատաց որ կարող է պատահի ճիշտ է սա է պետք անել եւ կարող այդ մարտիկ օգնել մեզ հայտարարակ շատ ցանը սխալներ թույլ տվեցին առաջինը դա կադրային քաղաքականեր իրենց կադ, կադրային քաղաքականությունը որ ոչ մի փորձառու qualification-ից օգ марտ չբերեցին ուղղակի իրենց խմբովեցին աշատ է Եվ երկրորդ այն է որ եթե տեսնում են որ իսկապես նրանք ասում են որ բանկներ թույլ չէ բանկը կոռուպցիայի ենթարկվա է թալանվա էerevan եթե այդպես է ուրեմն պետք է կամ ինչ-որ միջոց հարოვნներ ձեռնակել որ ամրապնդել մեր բանկը կամ ինչ-որ դիվանագիտական գործընթացով ուցե ինչ-որ փողջումների գնալ Դա なん կարող են անել 5 տարի առաջ։ Ոչ մեկը արեցին, ոչ մյուսը։ Լավ, իմ ու՞մ համար էր այսպես, հա, գжий տեղ դնում իր խոսքերով ասած։ Ում համար էր այդ ելույթը ներքին, լսարանիներ ինչո՞ր բան հասցնում, դրսիներ ինչո՞ր բան։ Ինչի համար էր։ Դե սա արդարացում է, շատ թխուր է որի ինչ որ ես չեմ տալիս նախկիններն են տալիս աբսուրդի ժանրից է չէ՞։ Սա եթե նախկիններն են տվել, Ալիևը ի՞նչ էր անում, սպասում էր, որ նախկինների ձեռքից չվերցնի Փաշինյանը գա ու ասես Փաշինյանից վերցնի ընդունի այդ, հա՞, նَبերեն։ Երևի նրանք զիջել են, բայց Ալիևը համաչում է վերցան ենք անում։ Չի ուզում նեղացնել հայացային ժանրից է։ Բարձե որ սա ողակի անհաճոխ բան է, արթարացում է, արթար մարտ անթարացում է փնտրում չի կարողանում գտնել եւ այնուտայտ այս հակասող բաներ է ասում։ Եվ գիտեք մի կողմից մի մեկ-մեկ ես -մեկ, մտածում եմ որ գուցե მე պետք չէ մեղադրել, այս մարդը գտնվում ե մի մի տեղ որտեղ նա չգիտի ինչ անել։ Նա պատրաստ չէ, նա չունի ոչ փորձ, ոչ կրտություն, նա չի կարողանա։ Դրա համար անում է այն ինչ որ նա կարող է, նա կարող է զբաղվել այս արթարացումներով, պատմություններով։ Որոնք չեն համապատասխանում։ Նա ինքն է որոշումներ կայացնում, թե ինչ որ կենտրոններից են նրա վրա որոշումների վրա ազդում։ Գիտեք, 파ստեր ճունեմ, ես շատ չեմ սիրում առանց 파ստերի խոսալ, բայց եթե դուք նայեք այն ինչ կատարվեց ինձ հետ, verչի հենց դարwał ընթացքում։ Այսքան բան սխալ անել ու ագի դենց պատահական ճեվով շատ դժվար կնի։ Ուղակի վիճակագրական հավանականությունը շատ ցածր է, որ այսքան սխալ իրար հետևից անել առանց մտադրության ինչ որ պլանի։ Ես ես հակված եմ մտածել, որ չի այստեղ ծրագիրը, ծրագիրը, դրսից ի՞նչոր ծրագիր էր, որ Հայաստանը սկզբից Ղարաբաղը ոչնչացնեն, հետո Ռուսաստանն այստեղից դուրս հանեն, հետո Հայաստանն էլ կործանվի։ Հայաստանը ելևս չլինի։ Հիշում եք նաև, վերջերս հրաπαրած էին Նիկոլ Փաշինյանին 2009 թվականի, 2009 թվականի, երբ խմբագիր էր իր ընտանեկան թերթում հրաπαրած հոթվածներից մեկը, որտեղ նա անդրադառնալով Վրաստանի Հերապողությանը, Սաակաշվիլու պարտությանը Վրաստանի տարածքային կորուստներին ինչ է ասում։ Մեջբերում եմ Փաշինյանի խոսքը 2009 թվականի գրված։ Եթե Սաակաշվիլին մնա իշխանության ղեկին, նախորդ տարվա պատերազմի պարտությունը ու դրա բարոյահոգեբանական հետևանքները ցանրանալու են Վրաստանի վրա, իսկ եթե Սաակաշվիլին հեռանա, ապա այդ պարտությունը կցանրանա նրա անձի, նրա թիմի վրա, բայց երկիրը կազատվի այդ մղձավանջային զգացողությունից համենայն դեպքում նոր կյանք սկսելու նոր եռանդ ձևավորելու հնարավորություն կս, կստանա, խոսում եմ, որ Վրաստանը գործրել է անվերադարձ աբխազիան հarafain Օսիան Սահակաշվիլու պատճառով, բայց եւ երաշխավորված չէ ավելին գործնելու ոտանգից։ Հիմա այնպես իր թափություն կարծես խոսենք հայաստանի մասին։ Այո։ Հիմա այնինչ որ նա պահանջում էր, այնինչ որ դորում էր Սահակաշվիլուն հայկական ժամանակ թերթի խմբագիր Նիկոլ Փաշինյանը ը զդիմադիր գործիչ, հիմա ինչու ինքը չի անում նույնը։ ը շատ ճիշտ եմ ելում արեցիք եւ նույնը ինձ հետ եղավ եւ պետք է ասել, որ ապաժվեց եւ Վրաստանը, ապաժվեց եւ Հայաստանը, ապաժվեց եւ Ուկրաինան։ Այսինքն ամեն բոլոր երկրները հետ Խորհրդիտական երկրները որտեղ այդ պոպուլիստ ռեկավարները եկան եւ փորձեցին փոխել արտաքին օրիենտացիան դեպի Արևմուտք եղավ նույն հետեւանքը։ Ես ինքն եմ իր վերլուծությունը Վրաստանի այդ իրադրության շատ ճիշտ է բայց ինչու այս մարտի կարժանապատվություն չգտան իրենց մեջ ընդունել իրենց մեղքը եւ հեռանալ դե երևի իշխանությունից հրաժարվել չեն ուզում իշխանությունից հրաժարվելը դժվար է եւ հետո պատասխանատու չան հարց կանգնեց երբ որ նրանք հեռանան անխուսափելի են հարցեր են դրվելու իրենց չէ ինչ ինչու՞ դա politique մեր դիվանագիտությունը ինչու՞ էստոն patriotism-ի ժամանակ ինչու՞ երկու անգամ չկանգնեց rectification պատերազմը ինչու պատերազմից հետո հայտարեցիք հայացան դարաշրջան դայլ տապալվեց դապալվե, այն շատ լուրջ հարցեր են կանգնել ու երևի դրա համար չեն ուզում իմանալ ռուսաստանի տողին մի երկու հատված էլ հիշեցնեմ Փաշիյանի այդ հոճվածից նա ասում է Վրաստանը նախորդ տարվա ամռանը ահա որ ուղակի ահա որ հարված ստացավ եւ սա այն դեպքն է երբ իշխանությունը պետք է ունենա բավարար պետական ասիրություն իր վրա վերցնելու հարվածը պարտության պատասխանատվությունը ցայնդեպն է եպիշխանություն, իրեն պետք է պարտված ճանաչի հայրենիքը պարտվացի պիտակից ཕրկելու համար մանավանդ որ հենց վրաստանի ղորцоղ իշխանությունն է Այդ պարտության Type 1 պատասխանատուն հիշում եք, որ ասած գոնե առնվազն հա պատասխանատվության մասով, որ ինքը պատասխանատվություն է կրում, շատ հետաքրիչ ձևակերպումներ է դուք ցալիս եւ հորդորում, կոչանում, որ գնա որ պիսի փրկվի պետությունը, որ երկիրը ամբողջովին չկործնեն։ Ես համաձայն եմ այս վերլուծության հետ, համաձայն եմ, բայց հետաքիր է որ ուրիշ երկրի մասին ամենից շիстые assuntos այս իրադրության մասին որը որը ունի ուրիշ ձևովի վերաբերվում այս իրադրությանը։ Եվ ասում է, որ մի բան ակն հայտի վրաստանի նոր իշխանությունը ունի փայլուն հնարավորություն չլինել ոչ ռուսական ոչ էլ արևմտյան խամաճիկ եւ Սակաշվիլին չը կշրադատված գործողություններով կարող է միայն իր երկրին զրկել այսպիսի իշխանություն ունենալու հնարություններից, որը կլինի վրաստանի նրա հաստրած երկրորդ հարվածը նախորդ տարվա ղելահեղ պատերազմից հետո։ Վախենում է Սակաշվիլու, հա, ճակատագրից այո, ես դուք też այդ ինչ երբ սակաշվի, այդ կադրերի տեսել եք, ինչ ենա դարել Վրաստանո բանտում նստած, ինչպես նա, հաստորեն հիվանդացել է այդ մարդը։ Այո, դա տոտալ ֆիասկո է, ինքը եկավ տոտալ ֆիասկո եւ մենք էլ։ Եկանք տոտալ ֆիասկո 5 տարի մեր արտակենգ քաղաքականությունը հիմնվում էր հակառուսական, պրոարևմտյան, պրոդեմոկրատական թեզերի վրա։ 5 տարի եւ տեսեք արդյունքը։ Գիտեք, դա տոտալ ֆիասկո է։ Անքամ վերլուծության կարիք չկա։ Եթե բիզնեսը ոմ օրինակ ինչ որ ռեկավար իր ընկերությունը վերում է բանկրոտության, այնտեղ իհարկե կարելի է վերլուծել, բայց այնտեղ վերլուծելու վերձին կարիք չկա արդյունքը, ի վերջո արդյունքը ի՞նչ է։ 5 տարվա արդյունքը այն է, որ մենք ամեն ինչ կորցրեցինք, եկանք տոտալ տապալման։ Այստեղ ալիվս քննարկելու հա բանը չկար, լուսնել չկա այն մարթը որ դարել է, այն խոմբը պետք է ըntունի, որ իրենց մոտ չի ստացվում առհաչի կենից այս հարցը հետաքրել է տարբեր զրուցակիցներից հետո եմ քննարկել հա ակնհայտ է որ Հայակաշվինին գործիք էր հա նույն արեմուտքի ձեռքին գործիք էր ինչ-ինչ խնդիրներ կատարել օհամը ինչու այսպես ասած տես չկանգնեցին այդ գործիքին ինչու կարող էին չէ ի վերջո իրենք ապահովել նրա անվտանգությունը ապահովությունը ինչու չարեցին թե մտածում եմ մի գուցե պետք գործիքների հետ այդպես են վարվում դրա պատճառով թե ինչու ակնհայտ է, չէ՞, որովհետեւ մեր արևմտյան գործընկերները գերացիկ խոսում են, շատ գերացիկ բարիեր են դտասանում, բայց նրանք ռեալիստ են, նրանք ռեալ են մտածում։ Իրենց համար արճակատում Ռուսաստանի հետ շատ ավելի ցաներ հետեւանքներ կարող ունենալ, դրա համար նրանք երրորդ երկրների зерկերով իրենց հարցերը լուծում են։ Իսկ ես, որ այդ երկնային այդ ժողովուրդներին ներն են ընկնում այդ ժողովուրդների պետք է իրենց օգնել։ Վրաստանի դեպքում նրանք չօկնեցին, Ուկրաինայում օկնում են, բայց առայժմ դեռ կանոնավոր զորքեր այտեղ, այտեղ չկա, այտեղ չկան, բայց կարողի դրան էլ կա գործը։ Այսինքն նրանք դեմոկրատիայի մասին խոսելով, մարդուհյայանքների մասին խոսելով իրենց հասցերը լուսում են, դրդում են ողջ երկրների, ողջ լիդերների, իջուր գործողությունների, բայց հետո երբ որ հասկանում են, որ չեն ուզում գնալ արջակատ մարուսաստանի, դրանց ռեալ շահերը ուրիշ են հետ են քաշում։ Ուղղակի ժողովրդական ասած գցում են այդ։ Ես նկատի ունեմ լիդերերին, հա, որպես գործի կում օգտագործում են ու վերում են, ինչու հետո տեր չեն կանգնում։ Այլևս պետք չէ երևի այդ մարդու իրենց։ Նրանք տեսան, որ քիչ թե շատ պրոռուսական ռեժիմ է հիմա վրաստանում, երևի այդ մարդուց ալևս որևէ բանակական կալիքներ ունեն, ինքն էլ իրենց պետք չէ։ Հա, բայց կարող են նո գոնե ապահովել չէ՞ նա անվտանգությունը կամ Դե դուք տեսաք Աֆغانստանից ինչպես էր դուրս գալ իր մյացալ նանգների բանակը։ Ես բոլորին հակամերիկան չեմ, շատ սիրում եմ մյացալ նանգները, բայց այսպեսի խայտարակ ճեվով դուրս գալ երկրից, որ ծեր նախքին գործակիցները վազեն եւ բռնվել ինքնաթիռների ակերից, դա ի՞նչ էր։ Ես եւ դուք ավելի լավ կարողանայինք կազմակերպել Ամերիկայի դուրս գալը Աֆغانստանից, որ այսպեսի խայտարակություն չլներ եւ նույն բանը եղավ Վիետնամում։ 72 թվականին հիշում եք այդ դա։ Դուք շատ երիտասարդ էիք բայց եթե տեսել եմ այդ գաղերը ինչպես վերջի ուղաթիռը գցում են ծովի մեջ վերջի ուղաթիռը ամերիկացիների է դալիս է նավի վրա նստում է գցում են ծովի մեջ որովհետև տեղ չկա եւ բոլոր վիետնամացի վիտնամ, եւ վիետնամացիներին ովքեր աշխատում են ամերիկացիների համար մի մասը վերցնում են մի մասը <th>նում են այդ մարդիկ դառնում են փախստական այդպես է մեծ տերությունները ռեալ են մտածում այս աշխարհում միամիտները միամիտները լավ չեն վերջացնում միամիտների տեղ չի միջազգային հարաբերությունները միամիտների ռոմանտիկների համար չեն Պետք չես բաղվել այդ գործով, եթե դու ռոմանտիկ ես։ Միամիտ են, կարծում եք, չեն գիտում։ Արնվազն Միամիտ, բայց հիմա արդեն շատ դժվար է ասել, որ ուղղակի Միամիտ են։ Եվ մի բան եկասեմ, այդ արևմտքի մասին խոսեցիք, Սաթիկ ջան։ Մի քանի օր առաջ Ալիևը բաց էի, բայց հայտարարում է ակնհայտ հայտարարում է, որ անելու է этնիկ զտում։ Նա ասում է, կամ դուք ընդունում եք իմ քաղաքացիությունը, կամ դուրս եք գալիս։ Սա этնիկ զտման հայտարարություն է։ Եվ ոչ Ռուսաստանը, ոչ արևմտքը, ոչ մի բան չեն Դե Ռուսաստանը չի խաղում համաշխարհային դեմոկրատական մարդու իրավունքների փարոսի դերը։ Նրանք նրանք չեն ասում, իսկ Արևմուտքը ասում է։ Իսկ որտեղ է դուք։ Որտեղ է մենք իրոք Արևմուտքը Ալիևը batim պատասხმე՝ «Ես անել եմ etnik զտում»։ Պատասխան չկա Եվրոպայից։ Մենք վերեմ խոսք Ալիևի, ասում է Ղարաբաղի հայերը կամ պետք է ընդունեն ադրբեջանի քաղաքացիություն, կամ գտնեն բնակության այլ վայր։ Ուհ։ Եվ ոչ մի պատասխան մեր իրոք դեմոկրատական արևմուտքից չկա։ Ուկրաինայ վայդագություններն անում։ Մի անգամից խոսում են դրա մասին, բուշայի մասին, մի անգամից խոսում են։ Իսկ Մերքյանքը արժեքチュն են իրենց համար, իսկ ինչու՞։ Իսկ ներեք, մեր արտգործնախարությունը դրան արձագանքեց, որ ես սпасեմ որպես քաղաքացի այլ Rabuses երկրների արձագանքին։ Դե ո՞չ, ո՞չ, եւ դա է դիլեման։ Ռուսները մի շատ հետաքիր հետաքիր չէ, կարևոր հայտարարություն արեցին երկու օր առաջ, որ մենք չենք մնալու Ղարաբաղում։ Եթե դուք հանձնում եք, հանձնել եք Ղարաբաղը, մենք այստեղ չենք մնալու։ Մենք մնանք որինչ, որ ականատես լ մի բան եល ասեմ, ፓստորեն մեր պատմության մեջ աննախադեպ է առաջի ցեղասպանությունը եղավ 1915 թվականին, բայց այն ժամանակ հայկական պետություն չկար։ Հիմա մեր պետությունը, ፓստորեն, աճկերը փակում է եւ համաձայնվում է, որ շարունակվի հայկական ցեղասպանությունը։ Մենք լավ ենք հասկանում թե ինչ է կատարվում հիմա։ Մեր ռեկավարությունը հայոց պատմության մեջ առաջի անգամ իր համաձայնությունն է տալիս, որ այս ժողովրդի մի մասը տեղահանվի։ Այսինքն մեր ցեղասպանությունը շարունակվում է մեր համաձայնությամբ։ Եկեք լավ հասկանանք, թե մենք ինչ ենք տեսնում։ Մեր շուրջը բան քաչիկյան Ձեր կարծիքով ինչու Արագած սարի թեման մեջտեղ բերեցա տարբեր վարկածներ կան Ձեր կարծիքով ինչու դա արեց դա եւս մի ժեստ է դենախ ուշադրություն շեղելը դա շատ լավ բան է երբ որ դուք ուզում եք ծածկեք ձեր սխալները եւ սխալները եւ եւան քան ընդհանատ ուրիշ բաների մասին խոսալ ու ուշադրություն շեղել դա դասական բան է այո որ մենք դրանով զբաղվենք դրոշը վառեցին ինչ վառեցին Արարատ Արագած դրանով զբաղվենք եւ չտեսնենք ինչ է կատարվում ցեղասպանությունն է կատարվում մեր աչքերի առաջ դա արաչնեգրո թե արդյոք դա ժեստ է ตุրքիային, այսինքն որ մենք այլևս չենք խոսալու մեր պատմական հայրենիքի մասին, մենք չենք խոսալու ցեղասպանության մասին։ Հետաքրի բան է որ արդա պետք է մորան գուցե ինչպես մենք խոսում էինք ինչպես էր գրել Չայրանցը աշխարհնանցի հայստ արարատի պես ժերմարտական չգա դե պետք է երևի 7 ماہը խնդրել որ նա փոքրեր խոսկերը հիմա այրագած լինի։ Արագածից պես սարճ չլինի։ Չայրանցին հետ ماہը։ Հա, երբ կամ խնդրեն կամ մենք անենք։ Եթե ցանկێتք արագացնել, որ հանզնենք, արդեն քասենք, որ աշխարհն ամցի, ես ենք Երևանի պես ռեստորաններ հորոված չկա։ Այսինքն Թուրքիայ այն պահանջ Ադրբեջանի, որը պիսի զինանշանի վրայից հանեն։ Երևի դրանից համանդրության հանխաբանից հանեն այդ հոտվածները։ Շատ հնարավոր է։ Շատ հնարավոր է շուտով դիտերնակաբերտը ապամոնտաժեն եւ այնտեղ լոգավազան կամ ռեստորանտ է անդրյունակ։ Ինչու ենք մենք ճշնամացնում турքերին։ Գուցե դրամատիկ, մի քանի օրից է, չէ՞, ցեղասպանություն Գուցե շուտով մենք դա էլ չանենք, դրանից էլ հրաժարվենք, եւ հետո ավելի ֆունդամենտալ հարցեր կանեն։ Օրինակ՝ գուցե մենք հրաժարվենք քրիստոնեությունից, ավելի հարմար չէլի մենք մամեդական լինենք եւ շատ ավելի լավ հարաբերություններ ունենանք Թուրքերի հետ, эшմեազինի խաչերը հանենք, լուսնյակներ դնենք ու մադա խանգարում։ Կամ մի վերջով որ մենք արդեն Ղարաբաղի հարցը փակվել է, հաջորդ հարցը Սյունիքը լինի, դա թող ադրբիջանցիները հետ կան առևտուրալնելու մեր համար ի՞նչն է կարևոր առևտուր փող, ուտելիք, չէ՞ դա է կարևոր։ Դե դուք քանի անգամ եք մեղրում եղել։ Ես էլ չեմ եղել, ո՞մա պետք մեղրին։ Ո՞մա պետք ղափանը գորիսը։ Թող այնտեղ բան լինի։ Դժգուն քաղաքներ, որտեղ մենք չենք եղել, ուրեմն ես պետք չի, չէ՞։ Դուք տեսեք Ուկրաինան ինչ պատերազմ է տալիս իր երկրի համար եւ ինչպես են մեր հետ խոսում։ Դուք տեսեք փորձեք, փորձեք հрийային ասեք հոլոկոստ չի եղել կամ հոլոկոստի մասին չխոսեք։ Տեսեք նա դեզ ինչ որցեք ում իր սիրելի դեմոկրատական ամերիկայում կես բառ ասել հոլոկոստի մասին։ Ձες տեղում գործից կհանեն, որ չուք դեր չի խոսա, դուք կդառնաք բան, ալկես։ Կամ պետական սիմվոլներին հարկ որցեք դեմ բան ասեք։ Այո, միացան հանգներում։ Հա, հրյաներին ասեք մորացեք ձեր հին ճաճը։ Հիմա գիտեք, Ալաքսան այնտեղ հին ճաճի վրա է։ Գնացին մարտիկ աղութում են, աղութող մարդկանց ֆեդերով ծեծեցին եւ գրանատներ գցեցին։ Ամեն ինչ կարելի է։ Իսկ մենes վերաբերվում են, են որպես ինչ-որ 4-րդ կատեգորիայի կատ ժողովուրդ, որոնք կարելի է վիրավորել։ Ցեղասպանություն ասել մռացեք, 1.5 միլիոն մարդ մortել են Տանջամահանարի, չխոսեք դրա մասին։ Մռացեք արարտի մասին, մռացեք։ Ծնկի եկեք Թուրքիայի արա։ Երեւի մենք արժան ենք, որ մե릿 այսպես խոսում են բան խոջե տեղյյում տեղի ունեցածը ինչ ես ձեր կարծիքով պայմանավորվածություններ նախապես որը խախտվել էր որովհետև նույնիկոլ Փաշինյանն էլ հա ասած Ադրբեջանի մասին որ ուխտադրուժ քայլեր Ադրբեջանի <ým> փորձագետները ասում են, որ դեռևս արդեն 7-ամիս առաջ պետք է այդ ճանապարը, այլընտրանքային ճանապարը պատրաստ լիներ Հայկական կողմից, որ Հայաստանի իշխանությունները այդ մասին պայմանավորվածություններ են ձեռք բերել Ադրբեջանի իշխանությունների հետ եւ պետք է արդեն ավարտած լինեին։ Մի մասը ասում է, որ դա սա դրանքեր ռուսխաղապահների դեմ ուղված ինչ տեղի ունեցավ թե դա դեմարկացիա դերլիմիտացիայի process է որը իշխանությունները այսպես ասած լռությամբ հատվածաբար հանձնում են եւ գծում են հա զոհերի գնով մենք ունեցանք 4 զոհեր 6 վիրավորներ հայական կողմից դե պաստոր են այո նրանք իրենց սөзած ձևով սահմանը այնտեղ են հաստատում որտեղ իրենց ձերը տալիս ուժով են դա այդ հարցելություն ադրբեջանը արդեն 2.5 տարի հaterazmից հետո ամեն ինչանում է ուժով։ Մենք խոսում ենք փոզիցիումների մասին, մեր ռեկավարությունը մուրջիկներով մանե գալիս, ասում ենք խաղաղության դարաշրջան, մենք պետք է խաղաղ լինենք Թուրքիայի, Թուրքիային օկնում ենք, այնտեղ եղբայրության մասին ենք խոսում, մենք միанկամից ողջավորվում ենք։ Մենք ինչպես միշտ տապալվում ենք, Ադրբեջանը ամեն ինչ լցում է ուժով, եւ այս ça շա շարունակվում է այս այս տղաների կյանքերը մենք անընդհատ գին ենք տալիս այս քաղաքականության համար մենք այդ գինը վճարում ենք այդ տղաների կյանքերը մենք մենք մարդ ենք կորցնում անընդհատ այս հարցը ռացիոնալ ձևով պետք է լուծվել հետեւյալ ձևով որ քարտեզի հիման վրա է անցնելու այս գիծը որ քարտեզի ադրբեջանը ասում է 20 թվականի 1920 թվականի սովետական ադրբեջան սովետական հայաստան այդ քարտեզը որտեղ է այդ քարտեզը երևի մոսկվայում է այդ քարտեզը պետք է ստանալ նայել այդ գիծը որտեղ է անցնում Եվ եթե մենք այդ գիծը ցանկանում ենք հիմա գծել, հիմա դրանով զբաղվել։ Ինչքան կարելի է անընդհատ մեզ զինվորները մահանան կամ ամեն ինչ ուժի ուժով լուծվի։ Այդ բոլոր հարցերը հիմա փաստորեն ուժով են լուծվում։ Մեր դիրքը ո՞րն է։ Գուցե այս ինչ որ բան չեմ կարտածել, գուցե դուք գիտանակ։ Մենք ի՞նչ ենք ասում, այդ գիծը ո՞նց պետք է անցնի։ Ինչի՞ հիմն առ այդ գիծը պետք է անցնի մենք դիրքորոշում ունենք այդ հարցով։ Ադրբեջանը ասում է սովետական 1920-ական։ Բայց ինչքան կարելի է այսինքն շարունակել։ Քանի մարտ պետք է զոհվի։ Փաշինյանը ուղղակի այդ 29800 հարակուսին է անդա تاسو որպես ֆիքսատ առաջ, բայց արդեն մենք դրանցել ենք զիջել, որտեղով է այս դեգի դեպքերով, հա Սյունիքի հատվածից առնվազն բավական արա չեն եկել այն փոստվոլ արդեն հայաստանից սուվերեն տարածքը վաղուց խախտվել է 29800 նել չի մենք կարող ապահովել իսկ այս թիվն է որտեղից է վերցում որ քարտեզից է գարթում գուցե այդ քարտեզը մենք գտնենք գուցե մոսկվայից կանտրենք այդ քարտեզը մեստան որ паստորեն մենք արյունով ենք այս գիծը հիմա գծում։ Բայց ինչու էք Մոսկվայից ուզում։ Հիշում եք ինքը հայտարարել ասաց որ Ալիևին ասում է առաջարկեց կարտեզները վերցրի, գան միասին նայեն։ Ասենքա, չգիտեմ, հիմա Ալիևն է միգուցե այդ կարտեզները վերցեր։ Եվ նայեցին։ Ինչու։ Դե Երևի, չգիտեմ, հիմա ուզում եմ ասեմ, հիշում եք ազգային ժողովում ամբյոնից հայտարարություն արեց, ասես թող ասի որ կարտեզներով ա վերցնենք, գնանք նայենք։ Դուք պատկերացնում եք 5 տարի առաջ, այսպես արաս նախկինների ժամանակ, եթե այսպիսի բաներ կատարվեր, դուք պատկերացում եք ինչ կանային նրանք, անդիմությունը։ Այն ժամանակվա գիտեք ինչ կանին։ Քարտեզ չունենք, սահմանը չգիտենք որտեղ է, մեր դղաները անընդհատ զոհվում են, Ադրբեջանը ուժով մեզ հետ խոսում է հարցերը լուծում է։ Արցախը հանձնում են 120.000 մարդ կամ կոտորվելիա կամ փախստական դառնալու Արարատից հրաժարվում են։ Դուք պատկերացնում եք, եթե 5 տարի առաջ։ Ես պատկերացնում եմ։ Մեր նախնի ռեկոգավարները դրա 10%-ը ասային, ի՞նչ կլիներ այստեղ։ Ահա, ավելին ես ասեմ, ես հիշում եմ մի ժազգային կազմակերպությունների Ա Մինսկի համանախագահող խմբի առանձին երկրներ եւ միասին ինչ հայտարարություններ էին անում մարդու իրավունքների խոսքի oh. ազատություն տարբեր oh. հա oh. իրավունքներով զբաղող oh. միջազգային կազմակերպություններ ինչ հայտարարություններով խիստ դատապարտող հայտարարություններով oh. oh. հանդես գային 4-որդ ամիս 120.000 մարդ բլոկադայի մեջա 4-որդ oh. ամիս մեծանտ հատ խափում են ասում եք oh. Վարդանյանին ներածրեք կբացվի, զիջումները գնացեք կբացվի։ Որտեղ է մեր Եվրոպան, որտեղ է։ Ես արդեն այս հարցը ասել եմ։ Գիտեք ինքս ինձ արդեն հիշում եմ, ոնց եմ այս նույն բարերը ասել։ 4-րդ ամիս բլոկադայ մեջ են։ Միջազգային նորմերը որտեղ են, եվրոպական արժեքները որտեղ են, մարդու իրավունքները որտեղ են, ինքննորոշման իրավունքը Շրոդերը որ ինչ որ բան ասեց, դուրս բրծավ իր շրթունքներից, հետո ջնջեց։ Սա գիտեք սա սա նորմալ չէ, սա նորմալ իրավիճակ չէ։ Այսպես չի կարելի Բաւ խաչիկեն Ալիևը ասել է, որ ադրբեջանական բնակչության վերադարձը լաչին կսկսվի այս տարվա ամռանը՝ շուտով։ Ա, Ադրբեջանցի իշխանամերձ շրջանակներ եւս նշում էին ապրիլ-մայիսին, որ Ալիևը ցեղային համաձայնագիրը կստորագրի, կկնկնվի այդ ամեն ինչը։ Ընթամին օրեր առաջ Ալիևը հարցազրույց էր տվել, և հայաստանի մասին, արցախի մասին ինքը անվանում են նրանց ճշտամի, mm -hmm. մեզ անվանում է ճշտամի, և իր այդ ճշտամական բարապաշարով ներկայացնում է, թե ինչպես է ադրբեջանը հաղթել 44-օրյա պատերազմում, ի մեջ берեմ նաև ուզում եմ հերոստադիտողը լսի, որովհետև նրանց որոշ մասին դեր թվում է, որ ադրբեջանը խաղասիրական նպատակներ ունի, Թուրքիան այդպիսի նկարտումներ ունի, որ ա բանջարեղենի առեվտրով զբաղվելով կամ ասենք որոշ олиգարխի բիզնեսին նպաստելով, ասենք օրինակ Սուքիասյանների ավիացիայի բիզնեսին, հա, անկերություն ունեն Թուրքիայի հետ ճրիչտերեն իրականում։ Իրենց թվում է իրենց կյանքும் բան է փոխվելու։ Ալիևի խոսքերն եմ մեջբերում։ Մենք ջախջախեցինք Թշնամու գլուխը եւ մեծ հաղթանակ տարանք Ղարաբաղյան երկրորդ պատերազմում։ Սակայն Հայաստանում կտրկին ակտիվանում են ռևանշիստական ուժերը, մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած իրավիճակի։ Եվ Ալիևը Հայաստանից պահանջում է հստակ հայտարել, որ Ղարաբաղը Ադրբեջանն է։ Մեջբերեմ նրա խոսքը։ Հայաստանը որն ասում է, որ Ղարաբաղը Հայաստանն է, և վերջ այսօր պետք է ճկնի, ըստ ասածը, Ղարաբաղը Ադրբեջանն է որովհետեւ եթե ան ասելը բնել պետք է ասի, նշում է Ալիևը վաշնայի ներկայացնելով Փաշինյանական իշխանությանը եւ նրանց փորձագետները եկական գործիչները բարձր պաշտոնյաներ չեն դադարում ոչ միայն տշնամական ուղիղ բարապաշար օգտագործել, այլև հորդորում են Փաշինյանին եւ մեր կառավարության անդամներին գնալ եւ ժողովրդից չթագցնել այլ ամբողջ պայմանավորվածությունների մասին բաց խոսել։ Հիմա Հայաստանի քրթության նախարարությունը և միջազգային ինչ որ կազմակերպությունների հետ խաուսիրական ինչ որ խարոշչական գրքույկներ են անում, մարզային դեպրոսներում փորձում են խարոշություն տանել, ինչպես հարևանություն անել, ինչպես խաղաղության պատրաստվել, ճշնամու կերպար վերածնել, որ մեր բարապաշալից ապտելության խոսքը դուրս գա, ճշնամական հրետորաբանությունը դուրս գա։ Ասենք չեն կարթում, չեն հետևում հիմա կանկվելու է հաղաղթության համաձայնագիրը եւ այս պայմաններով այս հռետորաբանության ներքո սա վերջնագիր է, չէ՞։ Սա վերջնագիր է եւ դրանով գործը չի ճամանապակվել։ Անկամ այս ռեկավալությունը ընդնում է, որ Արցախից հետո նրանք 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 հայացկները գուգեն դեպի Սյունիկ, իրենց առաջացած Զանգեզուրը եւ դրանից հետո արդեն Սեվանի հարցը կկանգնի եւ Իրիվան, մենք շուտով Իրիվանում ենք ապրելու, եկեք ուրախանանք։ Ա, բայց ես նույն բանը ասում եմ Զախարովան եթե հիշում եք նա ասում էր դուք պետք է ազնվորեն ասեք ձեր ժողովրդին թե ինչ եք համաձայնվել ֆրագայո այսինքն հիմա Ալիևը դա կերկնում է այսինքն այնտեղ ինչ-որ համաձայնություն է եղել առանց ժողովրդին ժորդ բացահայտելու հիշում եք որ մենք խոստում էին տալիս mm -hmm. որ մեր հետ են քնարկելու mm -hmm. ամեն ինչ ես լսել եմ դա մի քանի օր առաջ այստեղ հրաապարակում էին չէ ասում հրաապարակության հրաապարակում օգոստոսի 17-ի ելույթը դա էլ ճիշտ չէր մեծ սൂട്ടեր չեմ ուզում կոպիտ բարձր ու, օկտագորցել, բայց սൂട്ടեր փաստորեն մեզ մեկ անգամ էլս խափեցի։ Մեր մեջքի հետևը բանակցություններ է վարեցի, տապալեցի, բادرաց տապալեցին, եւ այնտոն մի պայմանագիր է ստորագրեցին, որով մեզ իջեցեցին ամեն ինչ, եւ մեզ չհասեցին դրա մասին։ Այսինքն դա հերթական սൂട്ടեր։ Այո, սա վերջնագիր է եւ Ալիեւը գուց է, այո, գուց-գուց է կստիպի, որ այսպիսի հայտարություն անի։ Արդեն արես, Պաշինյանը yeah. չհասեց <coughs> սա մի քանի օր առաջ։ Մեր ռեկովարացիոնը չհասեց, որ այո, մենք մենք Ադրբեջանի մամսը։ Իսկ ի՞նչ է լինելու ժողովրդի հետ, ոչինչ չի ասում։ Ոչինչ չի ասում։ Այդ թե Ալիևն է ասում, ի՞նչ է լինելու։ Նրանք կամ դուրս են գալու կամ դառնալու են մեր հպատակներ, չէ՞։ Իսկ մեր կողմը ոչինչ չի ասում։ Իսկ ի՞նչ է դուք տեսնում 120.000 մարդ։ Ի՞նչ է լինելու նրանց հետ։ Ոչ մի բան չի ասվում։ Ը ցանկացած կարևոր հարց, որտեղ պետք է ունենալ հստակ դրկորոշում եւ պատասխան տալ ժողովրդին եւ քաղաքանություն վարել։ Ոչ մի բան չկա մենք մշուշի մեջ ենք բաց արzag մշուշի մեջ ինչ է լինելու արցախցիների հետ ինչ է լինելու սյունիկի հետ ինչ է լինելու մեր սահմանի հետ ուր ենք մենք գնում ինչ է լինելու ռուսներ են արդյոք իսկապես մեր սպառնալիքը ռուսները ասել են արաբաղից հետո եթե մենք դուրս գանք արաբաղից հաջորդը լինելու է Գյումրին որից հետո մենք դառնանք 102-րդ ռազմաբազայի դուրս բերումը դրանից ձգտում են կներեք եւ արեմուտքը եւ նրանց կողմից հավական արեմուտքը եւ նրանց կողմից ֆինանսավորվող հայկական գազ մեկտությունները այո եւ ս, սա ծրագիր է այս խումը կատարում է այս ծրագիրը ռուսաստանը այստեղից ցանել որից հետո մեզ ստիպելու են մենք ծնկի գանք ոչ միայն արարատից ցեղասպանություն զարաբաղից եւ սյունիկից հրաժարվում ենք այլ շուտով արդեն մենք մեր ին, ինքնունից հրաժարվում ենք եւ մենք դառնալու ենք մի փոքր հայկական անգլավ թուրքիա եւ ադրբեջանի միջեւ որը նրանք աստիճանաբար կվերացնեն ին� սա է փաշինյանը չեք կարծում որ այն ամենայնի հիմա տայտ նոթի մեջ է ինձ մոտ այդպես է թպավորությունը ինքը լուրջան հանգստանում է կարծում եմ որոշ մասնագետներ ասում են կամ նրան լավ ճանաչողներ ասում են նաեւ որ իրանցական անվտանգության մասին է մտածում նա թքած ունի արելevs եւ հայաստանում ինչ կլինի եւ հայաստանի քաղաքացիների հետ ինչ կպատահի հա իդե պիсве մայստերվագով անուններ չնշելով անդիմադիր подгамավորներից մեկը կքբական подгамավորներից մեկին հարցնում է դուք չեք վախենում ինչ քայլերը գնում ըստենք եւ կոռուպցիոն նաև դերվագների մասին էր խոսում, հա, ինչքան կարելի է այդքան, հա, չեք տեսնում կոռուպցիան ինչքան է շարտացել, դուք ինչեր եք ձեզ ցույլ տալիս, հա, չե վախ չունեք, ես ինչ որ անում եք։ Ասելա, դե որ պետություն չլինի, մենք ինչից պիտի վախենանք, ով պիտի մեզ պատասխանատուցային ենթարկի։ Այսինքն են իրենց մտածողությունը այնպիսին է, որ մեկը քանդում է, քանդվել է, քանවත් պետության մեջ ո՞վ ումից ինչ է պահանջելու հա այսինքն իրենք առաջնորդվում են պարոն Խաչիկյան այս մտայնությամբ հիմա չեք կարծում որ ամեն դեպքում Փաշինյանը ցայտնոթի մեջ է ուզում եմ հասկանան որովհետև իր այս իրարամերժ հայտարարությունները այս ամնեզիա παרוναկող ելույթները այս ագրեսիան իր թիմակիցների կողմից սա ինչի մասին է այ, խոսում արտաքին ուժերը արդեն այլևս ժամկետներ են դրել, հա, որ այդ ժամկետների մեջ պետք է ավարտին հասցնեն գործը։ Ես կարծում եմ ճիշտ եք, ձգձգ քեցին ինչքան կարողացան, բայց հիմա տեսնում են, որ այլևս ձգձգ չեն կարող, ստիպված են ընդունել թե ինչ են արել, չեն կարող համակերպել այս բոլոր զախողումների հետ, չեն կարող պատասխանատվություն ընդունել եւ հեռանալ, որովհետեւ դրան հենց որ հեռանան նրանց պատասխանատուցան են կոչելու։ Այնտեղ շատ լուրջ հարցեր են առաջանալու։ Իսկ այն ինչ որ դուք նկարագրում եք այդ ցայթնոթը, դա նկարագրվում է հոկեբանության մեջ։ Ես հոկեբան չեմ, բայց միջազգային հարաբերությունների մի այսպես mass անրադառնում է դրան, հոկեբանություն, երբ մարտ այսենք ստրեսի տակ է, մեծ ստրեսի տակ է կամ որոշումների ընդունում պատերազմի ժամանակ օրինակ։ Դա կարող է ելնել հենց այն ցայթնոթից, որի մասին դուք խոսեցիք, երբ մարտը սկսում է իրար ամեր շարտարություններ անել։ Իր կամքը կործանում է որոշում ընդունելու ունակությունը կործանում է սկսում է ընթարկվել ուրիշներին ընթարկվել ուրիշների կարծիքներին եւ դա սկսում է իրեն արդարացնել այդ արդարացումները դա hypervigilance-ն ամենից ուժում է դա PC-ի իրավիճակը եւ որ մարդը մտնում է դրա մեջ է hyper-գերսգոնություն երբ դուք սկսում եք արդարանալ մերջել իրականությունը, դինայլ, դայլեհիմա տեղ ունենում։ Մենք բոլորս մերժում ենք մեր ակտիվության շրջանում է ինքը, հա։ Ես գիտեք, չեմ ուզում այդ անձի մասին խոսել եւ բան չեմ, հոգեբան չեմ, բայց կա այդպիսի այդպիսի իրականություն, որ այսպիսի ստ্রেսային իրավիճակի ժամանակ, այո, մարդը կարող է այս ստ্রেսիդակ ուղակի պլյուս վերեքին պլյուսում է տեղ ունենում, նա սկսում է իր ամերջ հայտարություններ անել, արդարանալ մերժել իրականությունը, չտեսնել յուրականությունը, աշարդությունը շեղել եւ եւ արթարանալ, ինքը իրեն արթարացնել, իր աճկերում եւ բոլորի աճկերում։ Սա նորմալ է։ Կարող է այդպեսի բան լինել։ Ես չեմ կարող փաստերով խոսել, բայց այդ այդպեսի հնարավորություն կա։ Իվերջո իրենք կստորագրեն այդ փաստաթուղթը։ Գիտեք, փաստորեն փաստերին արդեն համաձայնվել են եւ մեր հասարակությունը ոնց որ դա ուզում է ընդունել, ես չեմ տեսնում Ինչու որ որոշ քաղաքական ուժեր խոսում են դրա դեմ, բայց մեր հասարակության ինչ է կարծում։ Մենք համաձայն ենք հանձնել մեր ժողովրդի մի մասը եւ մեր համաձայնությունը տալ ցեղասպանության երկրորդ մասին։ Մենք ուզում ենք, որ շարունակվի հայերի ցեղասպանությունը։ Մեր ժողովրդը պետք է պատասխանի դայմարտիկ, ովքեր իրենց զաները տվեցին եւ այս խոմբը հետ եկավ պատերազմից հետո, գուցե իրենց հարցնենք։ Նրանք ո՞նց են ուզում։ Մենք իրոք Սերժ Թանկյանին հարցնենք, նա ո՞նց է ուզում, երբ որ նա աջակցում էր այս խմբին։ Նա ուզում է, որ մենք հրաժարվենք ցեղասպանության հիշողություններից, անկամ հիշողություններից, հրաժարվենք Արարատից, Արփինեն։ Դա էր ուզում։ Մենք 20-ը հասանք։ Նա նրան սրան համաձայն են, նրանք մեզ ուծ սրան համաձայն են։ Գիտեք, լավ է մեր մեծերը ժամանակին քանկից հեռացան։ Արսինեխանջանի Նիկատիոս Արսինեխանջան, այո, ցemel հիշում ոչ էլ պետք է հիշի։ Ատոմե գոյանի կինը։ Այո, դե թող թողնամ բայց Ատոմե գոյանին մի հատ հարցնենք։ Նա ուզում է, որ մենք իր ձնողների, ապապերի, նախկիների այդ տանջամահ այդ լինել այդ ցեղասպանությունից մենք դրանից էլ հրաժարվում ենք, մոռանանք չխոսանք դրա մասին։ Նրանք համաձայն են, թող դամ պատասխան տան, դա ամեն մարդ պետք է պատասխան տա այդ գործոցների մասին։ Ես ասում եմ, ես գոհ եմ, ես կարծում եմ լավ է, որ մեր մեծերը, Սիլվա Կապուտիկյանը, Սոսաքսյանը, Վիկտոր Համբարյանը ժամանակին կյանքից հեռացան, որտեղ որ հիմա տեսնեն մենք ինչի ենք հասել։ Նրանք տանջվելով կմահանային գոնե գնացին առանց տանջվելու չի մա չտեսան թե հայ ժողովրդը ինչի հասավ։ Իտտեբ ամենայն հայոց կաթողիկոս գարեգին երկրորդը օրեր առաջ նախ երեք ավելի ճիշտ լրագրողների որոշ հարցերի պատասխանել եւ 168 ժամի լրագրողը փորձել է կրկին հստակեցնել արդյոք վեհապար հայրապետը եւ եկեղեցին եկերեց, եկերեց, իրենց հայտարարությունը հավատարիմ են եւ կրկին պահանջում են նիկոլ պաշինյանի հրաժարականը եւ ինչի է պատասխանել վեհապար հայրապետը հրաժարականի հայրական հորդորենք ողել ինչ ժամանակով չի սահմանապակում չեմ կարող պատկերացնել արցախն ադրբեջանի կազմում դա կլինի հայերի նոր ցեղասպանություն հայաթափում ինչից հետո միջազգային որոշ կազմակերպությունների առանձին ներկայացուիչներ, հա, այսպես ժողովի շրջանում ընթովացել նրանց կոչել սորոսական շրջանը, սորոսամերս, այսպես պայմանական անունով։ Արդեն սկսել են կաթողիկոսի ուղությամբ եւս մեկ անգամ սլակներն ուղել, որ ինչպես կարելի է, իշխանությունների հրաժարական է պահանջում կաթողիկոսը այն դեպքում, երբ որ ժողովի քվեով է ընտրվել այս իշխանությունը, հա, ժողովի քվեով չի ընտրվել սովքի մեծ մասը չի մասնակցել ընտրություններին։ Միգուցե անտարբերության ներքո, բայց ոչ քվեի, եւ գոնե վերջին ընտրությունեին տեսնում ենք թե քաղաքականները ինչ կեղծիքների են դիմում, ավելի նույնիսկ նրանց ընտրողները, որքան մեծ հյասթափություն են ապրել։ Եվ դրանով է պայմանավորված Փաշինյանի եւ նրա թիմի, քաղաքական թիմի վարկանիշի կտրուկ անկումը, մինչեւ 20% հա, պատկերացնում եք դա ինչ է նշանակում։ Ես լսել եմ այդ թիվը տարբեր ախբյուրներից։ Այո, այո, այո։ Եվ մարդ կանց այդ խոսելուց, նրանք ասում են, ոչ նրանք էին մի բան, ոչ էլ սրանք էին մի բան։ Մարդիկ ուղակի հուսահատված եւ կոտրված են։ Ես չեմ կարծում, որ մեր ժողովուրդը, եթե հիմա դուք իրենց հարցնենք, նա հետ կբերեր այս խումբը եւ կհամաձայնվեր, որ շարունակվեր հայոց ցեղասպանությունը, որ ցեղասպանվի մեծ ճորթին մի, մի մասը։ Իսկ չեմ կարծում։ Շատ հետաքրիր է, է, որ այդ սորոսական ասողները, որոնք ինվրային հարցակվի ժամանակ ենիշում եկ այդ երախായական վիրավորանքներն էին գրում եւ այն եւ այլն։ Այո, այո, ձեր դեմ արշավեր սկսվել օվ է նա ինչ կապ ունի Նրանք վարձատրում են դրա։ Համոցանի հետ ինչպես կարող է այդպիսի արեմուտքին քննադատող հայացք ունենալ եւ այլն։ Բոլոր նյութերը կախված են ինտերդիսերտացիան կախված այդ թե նրանք ուզե Wi-Fi-ի ճանայնել ու ու չեն կարող անհնարինետ դուրս գալ, թող գտնեն, զերի, մտնեն եւ նայեն բոլոր յութերը այնտեղ։ Հետաքրի է որ այս կազմակերպություներին, այս մարքտանց ովքեր ովքեր վարձատրվում են արտաքին շահերը ներկայացնելու համար Հայաստանում։ Սա Հայաստանի շահը չէ։ Նրանք ուղղակի փող են ստանում, որ այս բեմադրությունները շարունակեն արտասամանի օգտի։ Հետաքրի է որ նրանք չեն վրթովում, որ մենք համաձայնվում ենք ցեղասպաներ 120.000 հայ դայլենս չի անհանգստացնում։ Ինձ անհանգստացնում է թե ինչպես եք դուք համarsակում քննադատել մեր կառավարությունը։ Դուք ինչպես եք կարծում նորմալ երկրում այսպեսի բանկը լինի։ Սա անհնար է։ Սա անհնար է։ Ես չեմ հասկանում մենք ինչպես ենք հանդուրժում սա։ Սա նորմալ չէ։ Մի խորհում ասեմ, այո, անlaşժտությունը այսպես գործակալական ցանցի բացահայտումը Հայաստանում։ Պար Պար Խաչիկյան, տեսեք Զանգեզուրի միջանցքի մասին եմ ուզում խոսենք Ալիևը որեր առաջ մի հայտարություններ արել, երբոր սպառնալիքները հնչեցնում որ Հայաստանը կապչունի ինչ-որպեսի պատասխան կտա կհամաձայնվի թե չէ, եւ նույնն է իրենք ստանալու են այն ինչ որ ուզում են, միջմերեմ նախոսքը ասում է այսօր Զանգեզուրի լեռների վրա цаծանվում է ադրբեջանական դրոշը, թող չմորանան։ Թող լավ մտածեն, մի օր նրանք կարող են բացել իրենց աչքերը եւ տեսնել ադրբեջանական դրոշը իրենց գլխaverevum ը ցավոտ զիջումների մասին են խոսում, այսինքն Հայաստանը ասում է, Զանգեզուրի թեմա չկա, Ալևը ասում է ավելին տեսանյութերով ցույց են տալիս, ի՞նչ աշխատանքներ են կատարում, ի՞նչ հասկայական ներդրումներ են անում, ի՞նչ ցավալի աշխատանքներ ճանապարհաշինական եւ ենթակառուցվածքային։ Այստեղից միայն ասում են, մենք այդպիսի բան չենք ասել։ Եվ շատ հետաքրքիր է նաեւ, որ Ադրբեջանը Ադրբեջանի նախագահը Պատրաստում է ելել Չինաստանը ըստ փորձագիտական շրջանակների ամենայն հավանականությամբ Անդերկասպյան միջազգային տրանսպորտային միջանցքի հարցը կքննարկվի, որը հայտնի է նաև Միջին Միջանցք անվանումով, եւ ըստ այդ նախագծի Միջին Միջանցքը անցնելու է Չինաստանով, Ղազախստանով, Կասպիտծովի ջրատարածքով, Ադրբեջանով, Վրաստանով, Թուրքիայով եւ ծովով դեպի Եվրոպական երկրներ այս տարվա հունվարին Թուրքիայի Արդրոսնա խաղաղաշնորհն Հայաստանին էր համագործակցության հravirել միջին միջանցքի շրջանակում նախ, չգիտենք պաշտոնական Երևանից ինչ արձագանք է, բայց որոշ շրջաններ նույնպես են մեկնաբանում սպասվելիք Այցը Ալիևի այց այց եւ Զանգեզուրի մասին Այցը Չինաստան եւ Զանգեզուրի Միջանցքի մասին հայտարարությունները, որ Ադրբեջանը փորձում է Չինաստանին, այսպես ասած, Չինտով վաճարել Զանգեզուրի Միջանցքը։ Ավելի խորը հարաբերությունների մեջ ներքաշելով Չինաստանին, որը կարևոր դերակատարում ունի աշխարհակաղական զարգացումների մեջ։ Ինչ է կարծում, ի՞նչ process է տեղի ունենում Զանգեզուրի շուրջ։ Դա ական հայտ է։ Ես համաձայն եմ այդ մտքքանց այդ Ալիևը ուզում է շահագրգռի մեծ գերտերություններին, որ որ Ադրբեջանով եւ Զանգեզուրով անցնեն այդ կոմունիկացիաները, այդ խողովակները եւ այո, շատ հնարավոր է որ նա հաջողություն կունենա։ Ամ մանավանդ եթե այս դեպքը ինչ որ պատերազմի Իրանի դեմ ինչ որ անկայունություն կամ մեծ է զգացարենի Ուկրաինայում դائرեն հնարավորություն կտա ուժով այդ հարցը լուծել կամ նա միանգամից դա ուժով լուծելու կամ այս խմբից այս կառավարությունից ստանալու ինչ որ դիճումները այդ խողովակների ճանապարհները անցկացնելու է մեր տראցկով իսկ հետո ստ, ստեղծելով ինչ որ պատվակ այնտեղ մցնելու է իր զորքերը ասել էր որ եղել է ինչ որ ասենք միջադեպ մենք ստիպված ենք պաշտպանել մեր կենսական շահերը եւ մեր խողովակները եւ մեր ճանապարհները եւ դրանից հետո բանակը կգմծնի կամ մի անգամից բանակը կգմծնի կամ սկզբից խողովակ քաշի հետո բանակը կգմծնի դժվար չի ça հասկանալ նա պատրվակ է ստեղծի եւ դ, այդ հարցը լուծելու են նրանք մի կողմից ունեն 85 միլիոն թուրք մի կողմից 10 միլիոն ադրբեջանցի նրանք ուզում են իրար հետ ապրել 2.5 միլիոն հայ իրանց մեջտեղ իրենց խանգարում է դե դժվար չի հասկանալ նրանք ինչ են անում նրանք չեն կանգնելու այդ հարցը պետք է հասկանան սա արցախի հարց չի meyen սա արցախի եւ սյունիքի եւ հետո հայաստանի հարց է մեզ սուղակի mass mass են ոչնչացնելու ինչու մարդիկ մարդիկ դա չեն հասկանում եթե հայաստանը այնուամենայնիվ արցաղանկի այդ առաջարկին Չավուշօղլու կողմից արված Միչին Միջանցկի նախագծին միանալու որը կլինի հայաստանի գինը Դե իհարկե եթե այդ խողակներ անցնեն մեր տարածքով, նրանք կանցնեն Զանգեզուրով, ասցի որից հետո կամած-կամած կամ ոչ կամած-կամած Միխայլով, այնտեղ մցելու են թուրք եւ ադրբեջանական զորքերը, մենք կկործանենք Սյունիկը։ Դա էլինելու, դա դրա վտանգը մեծ վտանգը կա։ Այսինքն այդ խողակը Հայաստանի տարածքով անցնելը ոչ թե մեզ արաբելություն կտա, այլ վտանգ է դավտանգի քանի որ նրանց պատրվակ կտա վերցնել մեզանից զավթել այդ տարածքը իսկ եվրոպան մանավանդ բրիտանիան մյացալ նահանգները գերմանիան տեսեք ինչ է որտեղ են իրենց շահերը նաֆտ գազ եւ ադրբեջան մեր դեմոկրատիա դեժ դեմոկրատիա եղել է բայց ման չփոխեց մենք իրենց պետք չենք եւ եթե այդ խողովակ անցնի դե նրանք նկատողություն կանեն ալիևին գասեմ դե լայֆբանչարիցի քայերին կոտորիցիք իհարկե բայց թե ինչ արած Դելավ, եկեք շարունակենք մեր քյանքը։ Տեսեք, որ մեզ խափում են քանի քանի, ամիսային մեզ խափում էս դիտորդները, որ այդ դիտորդներ դի են վերել ու նրանց պաշտպանեցին։ Եվ ի՞նչ։ Միջադեպ իղավ մեր սામանի վրա դիտորդները ասցին այնտեղ չէին։ Իսկ ինչին են նրանք պետք, գներեք, եթե երբոր կոնֆլիկտ է սկսում, նրանք այնտեղ չեն։ Մի բան կարող են անել, գոն դիտեին, գոնե դիտեին, գոնե զեկուցային։ Այդի այդը չկարողացան անել։ Հիմա Ադրբեջանը իրենց հրագներ է տալիս, որտեղ գնան, ինչ ասեն։ Այսինքն մեկ անգամ եւս մեզ խապեցին այս դիտորդները եւս մեկ սուտ էր այդ դերասանները վերջապես մի օր նրանք պատասխանատվություն կկրեն, թե ո՞չ այս ամբողջ սթեպերի այս բոլոր սթեպերը որ մեզ ասում են, որ մեզ դիտորդները կպաշտպանեն։ Տեսակ որ դա էլ էր սուտ։ Քանի անգամ ենք մենք խոսած այդ դրամի մասին, ես եւ դուք հիշու՞մ եք քանի հանդիպում են ցան դրամի մասին, որ դա մեզ ոչինչ չի տալու ի վերջո տեսանք, որ ոչինչ չտվեց։ Կարծես է Փաշինյանը հիմա էլ հայտարարություն է անում ՀԱՊԿ-ի ուղությամբ, որ պատրաստ է ՀԱՊԿ-ի աջակցությունը, ՀԱՊԿ-ի ներքաշնային terror կայմանը, երբ որ այնտեղ նաև եվրոպացի դիտորդներն են դիտորդական առաքելությունն է տեղակայված, ապալիգոնի չեն վերացվելու, ի՞նչ է տեղի ունենալու այնտեղ։ Այո, այո, իմ կարծիքով գիտեք դուք ճիշտ panastիկ այս site news-ի վիճակը։ Այսօքե բանական վիճակը դուք որ ասացիք, ես սկսեցի մտածել դրա մասին։ Իսկապես սա այդ հայպերվիժնեսի սիմպտոմներն են։ Գերզգոնության եւ այդ խառնովացության սիմպտոմներն են։ Գուցե այս ռեկավարությունը իսկապես կործրել է որոշում ընդունելու ունակությունը։ Քանի որ այսքան միմյանց մի հակասող բան որոշել, մենք արի մտքից ենք ելում եւ ելեցինք, հիշու՞մ եք, արթարացումը։ Այստեղ պետք է դիտորնել, որ մենք չհարցակվենք Ադրբեջանի վրա։ Նրանք պետք է նայեն, տեսնեն, արդյոք մենք បាន ենք անում հ նաեվ որ պետք է դիտեն հա ռուսական կողմի քայլերը պատմել։ Տեսեք ինչ կա տեղը։ Այո, կներեք։ Տեսեք ինչ է կատարվում մեր ճամաններին, մենք ենք հարցակողը, տեսեք մենք ինչ վիճակում ենք։ Իսկ այսինքն անմիջապես Դեպի այդ դեպքերի այս ժամանակ եվրոպացի դիտորդները ասել էին որ դեպքի վայրում չեն գտնվում։ Շատ հարմար է։ Հաջորդ անգամ երբ Ալիևը ինչ որ ուզենա հարցակվի մեր վրա նա թող իրեն իրեն զանգտա եւ ասի դուք հանկարծ այս գործում չգտնվեք, որովհետեւ մենք հիմա հարցակվել ենք, մի կոմք հաշվեք, մի մի խանգարեք մեզ։ Գուցե այդպես է լինելու։ Այս այն ինչ որ դուք ասեցիք, մենք հապի քննում։ Բայց ավելի վտանգավոր էր այն այս դեպքում, երբ որ դիտորդական ըը արաքինության ներկայացիչները նաեւ քաղաքականությամ հայտարարեցին եւ նույնը կլարներ էր ասել, որ այդ մոնիտորինգային նյութերը տրամադրում են ադրբեջանի ավելի վտանգավորը սա երկի վերջը վերջով իրենք հայաստանի ինքնիշխան տարածքում դիտortական առակելություն իրականացնող խումբը այդ նյութերը տրամադրում է Թաշնամի երկրին սա ավելի վտանգավոր։ Գիտեք ամենավերջի գաղութը աշխարհում երևի այսպիսի արհամարանքի առարկա չէր դարձել։ Ամենավերջի գաղութը ինչ որ վայրենի, ինչ որ մի կղզի, ինչ որ մի տեղ ի բնակիչների հետ ու ապակուց զարթել են տալիս հա ժամանակին անգամ նրանց հետ այսպես չէին վարվում ինչպես վարում են մեզ հետ այսպիսի անհարգանք այսպիսի հեգնանք մեր նկատմամբ այսինքն գալիս են դիտորդները որ պեսի մեր թշնամուն զեկուցեն թե մեր մոտ ինչ է կատարվում եւ սա հանդուրժում է այս խումբը դուք ասում եք թե Ալիևը ինչ քայլեր անում նա ունի բոլոր քարտերը նա ունի ռեսուրսներ նա ունի Թուրքիայից հզոր դաշնակից եղբայր Թուրքիան ունի իր ռեսուրսները Ադրբեջանը իր ռեսուրսները եւ նրանք ունեն շատ հմուտ եւ խելացի դիվանագիտություն։ Իս մենք մշուշի մեջ կորած չենք հասկանում ով է մեզ ղեկավարում, ինչ որոշումներ են ընդունվում, որտեղ ենք մենք գնում, ինչն է լուծում այս հարցի չգիտենք, նրանք գիտենք որ vat-ը լինելու եւ ամեն ինչ հանձնելու են։ Եվ այս ղեկավարությունը անում է միմյանց այս հակասող հայտարարություններ, անընդհատ հակասող հայտարարություններ։ Այևմուտ Ռուսաստանը սปառնալիքի։ Մի օրնա չասես նա որ Ռուսաստանը սปառնալիքի մեր անվտանգության։ Այո, ասա աս աս, ասաց։ ասա, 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 Հիմա էլ ասում է եկեք հապկից, այսինքն Ռուսաստանից զորքեր բերեն։ Այստեղ շատ լուրջ հարցեր են կաննում։ Սա անհնար է ռացիոնալ ձևով, սա վերլուծություն։ Այսինքն, չի բացառվում պրովոկացիաներ լինեն եւ դառնա այս իսկապես ፖլիգոն, բայց շատ փոքր ፖլիգոն, շատ փոքր։ Մեր հարցերը շատ շուտ կլուծվեն, շատ շուտ։ Եթե այստեղ ինչ-որ բախում լինի, մի քանի օրում կարելի է օրինակ ցունիկի հartzը մի քանի օրում ու, լուծվելու է։ Իհարկե կարելի է բանակցել տարբեր կողմերի հետ, բայց մենք պետք է հասկանանք այսօր ինչ է կատարվում։ Մենք գտնվում ենք արդեն երրորդ հանդիպման դրամը սկսվել է։ Արդեն երրորդ հանդիպման դրամը սկսվել է։ Եվ հիմա փորձել երկու դաշինքների հետ անընդհատ ինչ որ հարաբերություններ հաստատել, հետո խզել, գնալ այստեղ, գնալ այնտեղ, ինչ որ մենք խոստանալ չկարտել, այս խաղը չի կարելի շարունակել շատ լուրջ իրավիճակի աշխարում երրորդ համաշխարհային պատերազմը սկսվել է եւ ռուսաստանը եւ արևմուտքը պատերաստվում պատ են տարիներ սաշարոնակե եւ մենք չենք կարող առանց ընտրության, առանց ճիշտ որոշումների շարունակ այդ պետք է ընտրել հստակ դե մեր դաշնակիցները ով են, մենք ինչպես ենք մեզ պաշտպանում եւ հաշվի առնելով որ արևմուտքի խոսքը ասաց արդեն մի քանի անգամ որ մեր շահերը ադրբեջանում է եւ մենք օգնել ենք ադրբեջանի իրանի դեմ մի քանի անգամ դա ասել է գոսդեփը աշխարհն ըվուրդ արդեն ասվել է որ այստեղ լինելու է դաշինք Ադրբեջանի, Միացյալ Նահանգների, Թուրքիայի, Իսրայելի եւ Բրիտանիայի հետ ուղղված ընդդեմ Իրանի։ Մենք պետք է որոշենք, մենք ինչ ենք անելու այս իրավիճակում։ Մենք վեր, վերջապես կհաստատենք մեր հարաբերությունները մեր բնական դաշնակիցների հետ, թե ոչ։ Եթե այսպես շարունակվի, այս ፖլիգոնը, որը դուք ասացիք, մի քանի օրում կանհայտանա։ Լավ, իսկ ինչու են այդ դիտորդները մոնիթորինգի մասին տեղեկությունները փոխանցում։ Ադրբեջանին հա որը ըստ էության իրեն ցառակելությունը դեմ պետք է լիներ, ինչի են դալիս։ Ադրբեջանը իմ կարծիքով, եթե ճիշտ եմ կարտացել, նա արտահայտվեց անդեմ այս դիտորդների миссияին։ Հա, ասես որ մենք դեմ ենք որտալին։ Այո։ Եթե նրանք լինեին փոխադարձ համաձայնությամբ մեր սահմանի վրա, Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանի վրա փոխադարձ համաձայնությամբ։ Այո, նրանք պետք է զեկուցեն Ադրբեջանին եւ Հայաստանին։ Բայց նրանք գտնում են մեր տարածքի վրա։ Դա դեռ མ་ընսում։ Մեր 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 տեղեկությունները տալիս են նրան, ինչու են անում դա։ Դա մեզ մեկ անգամ եւս դες ցույց է տալիս, որ դիտորդները, եվրոպական դիտորդները եւ Եվրոպան, Եվրոպայի արտաքին քաղաքականությունը ում կողմին է։ Ում կողմին է։ Եթե նրանք այստեղ մեր տարածքի վրա գտնվելով զեկուցում են մեր ճշնամուն։ Ում կողմին են։ Այսինքն երեխայական հարց։ Ում կողմից են նրանք։ Ինչ ինչն է դժվար հասկանալ։ Մահաթիկյան անցյալ շփատ Վաշինտոնում Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարի առաջին տեղակալը ընդունել էր Հայաստանի փոխարտապետ մրհեր Գրիգորյանին եւ նրա հետ քննարկել էին Ռուսաստանի դեմ ամանապատջան միջոցների ինչպես նաեւ արտահանման վերահսկողության շրջանցման հարցը և դրանից հետո քննարկում էր որ Հայաստանը իևս կարող է հայտնվել սանկցիաների տակ, այսօր արդեն Վահան Քերոփյանը չեր բացառել այդ սանկցիաների արկայությունը հատկապես երկրորդային շուկաների դեպքում, ապրանքների դեպքում Ահա հիմա ձեր քարտի կողմից սանկցիաների տակնախ Հայաստանը կհայտնվի թե ո՞չ որովհետև բազմիցս արդեն զգուշացումներ են տրվել հայաստանի կառավարությանը եւ կառավարություններ բիզնես ընկերություներին իդեպ այդպիսի դրսեկություններ հաստատ կան եւ հիմա այդ սանկցիաների պատճառով մենք ինչ բի գին կարող ենք վճարել մեր ժողովրդը կամ այդ սանկցիաները կգիրառեն իվերջո հայաստանի նկատմամբ թե ո՞չ Եթե հիշում եք անցյալ տարի մեկ տարի առաջ մենք խոսում էինք ձեր մոտ ստուդիայում եւ ես ասացի որ մենք կարող ենք ինչ-որ հնարավորություն գտնել այստեղ օկնել ռուսաստանի շրջանցել ար санкցիաները կամ ինչ-որ շահ ունենալ դրանից բայց ի վերջո իարքը արևմուտքը դա ցույլ չի տա եւ կարող է պատժամիջոցներ կիրառել մենք չենք կարող ռուսաստանի հոնգկոնգը դառնալ ես ասացի օկտագորդից այի համեմատությունը եւ հիմա մենք դրան եկանք այո հնարավոր է որ, որոշ որոշ բաժնամիջոցներ ղիրարվեն որպեսի համանափակվեն հայաստանում օրինակ ռուսական ընկերությունների բաց բացման բաց, հնարավորությունները վճարումներ կատարելու հա այդ միр քարտը որ որոշ բանկեր դեր ընդունում են գուցե գուցե դա համանափակվի որոշ, որոշ բանկերի դեմ ընկերությունների դեմ սանկցիաներ կարող է հա բայց ապրանքաշրջանառության իմաստով հայաստանը լուրջ խնդիրներ կունենա Շուկան, շուկան եյո, այուս, հիմնական շուկան յաթմը շուկան է Այո, այս դեպքում ասեմ, մեր հիմնական շուկան Ռուսաստանն է յաթման է, այսինքն մենք դրանից հրաժարվել երևի չենք կարող եւ դա մի մի նոր հարված կլինի, որը մեզ ստիպ կստիպի, որ մեն, մենք մենք ընդդրում մեր դրությունը կապարենք։ Եթե լինեին համոդ դիվանագետներ, նրանք գուցե կարողանային բացատրել մեացել հանգրին, որ մենք այստեղ ընդդրություն չունենք։ Օրինակ նույն Ճապոնիան տեսակ հրաժարվեց, ասեց, որ միևնույնն է, ես ռուսական կողմի հետ գ, գազի հարցում համագործակցելու եմ անկախ նրանից թե ինչ հարաբերություններ ունեմ, այսինքն կարողանում եմ դիմակայել իջ շահերը առաջ տանել։ Շատ լավ օրինակ ելեցիք։ Եվ Չինաստանը նույնն է արեց իմ կարծիքով։ Հնդկաստանը մի քիչ զիջեց Թուրքիայի վրա լինի ճնշում գործադրում, այսինքն գնում է աշխարի բաժանում երկու բևերներ են ձևավորում։ Այո, դե ցավոք երտի մենք ճապոնիա չենք, Չինաստան չենք բայց հիմա դիվանագիտության դեպքում մեր սփյուրքի ռեսուրսները օգտագործելու դեպքում մենք կարող ենք ինչոր ձևով ապաշխանել մեր շահերը եւ ցույց տալ որ մենք ստիպեն այսպեսիկայել իրենքը Բայց հնարավորություն կա որ լինեն որոշ սահմանափակումներ եւ սանկցիաներ ցավոք չտվի։ Ես դրա մասին ասում եմ, թե մենք կղեկավարություն են ունենային դիվանագիտություն են ունեն, մենք կարողանանք աշխատել մեր ամերիկացի գործընկերների հետ, բայց այս վիճակում ես չեմ չեմ կարող։ Պարոն Խաչիկյան, այսինքն ստացվում է ռուսական կողմը, մյուս կողմից այդպես է ստացվում, հա, վերջիվերջո իրենք էլ իրենց շահեր, իրենց շահերն ունեն ադրբեջանի հետ իրենց հարաբերություններում եւ տնտեսական եւ քաղաքական իրենց հետակերություններն ու շահերն ունեն։ Եթե ասում եք դուք կարող են դուրս գալ, ստացվում է շատ հանգիստ, հա, այսպես ասած, իրենք էլ վերջի վերջը զիջում են ռեժիոնը, այդպես չի ստացվում։ Համաձայնվում են ու հավաքական արեմուտքին, տվյալ դեպքում հատկապես Միացյալ Նահանգներին փաստորեն հաջողվում է իր խնդիրն իրագործել եւ Ռուսաստանին դուրս մղել քաղաքացիացի հետպես է ստացվում։ Այդպես է ստացվում, քանի որ այստեղ եկել է մի խումբ, որը կատարում է այն ծրագիրը։ Բայց դա նաև Ռուսաստանի հերգնակության հարցն է։ Հերգնակության հարցն է, իհարկե, դե Ռուսաստանը շատ ավելի լուրջ խնդիրներ ունի հիմա, սա փաստորեն մեծ հայտնական պատերազմ է։ Ամբողջ աշխարհը Ռուսաստանի հետ պատերազմում է Ուկրաինայում, ավելի լուրջ հարց է եւ հնարավոր է որ Կովկասում որոշ դիչումների գնան կամ հետ քաշվեն։ Իհարկե դա մենք աստված չէ այդպիսի բան լինի, քանի որ մեր հարցերը շատ շուտ կլուծվեն այստեղ։ Ես հույս ունեմ որ այդպիսի բան չի լինի, բայց Ռուսաստանի համար էլ է դժվար, եթե Հայաստան ազգային շահերը չի ուզում պաշտանել Ղարաբաղը եթե հայաստանում այս խումբը կա որը անմեղսունակի է արևմտամետը եւ անընդհատ իր խոսքը փոխում է եւ խո, իրարամերժ իր հայտարարություններ անում ինչպես ռուսաստանը այստեղ աշխատի ում հետ աշխատի ռուսաստանի շահը ադրբեջանը գնում է դեպի նաթո NATO-ն աթոյ ընդառնում է Թուրքիայի հետ մերձենում է, զուլվում է եւ հետո մտնելու է ՆԱՏՕ-ի հաշվանը։ Բայց նա կա արդեն ՆԱՏՕ-ի կանոնների համաձայն եւ սկսում է։ Այսինքն Ռուսաստան։ Այո, այսինքն Ռուսաստանը ստացավ իր, բանը, Վատ երազը, Գիշերվա երազը եւս մեկ երկիր Ռուսաստանի սահմանի վրա մտնում է ՆԱՏՕ-ի ը Վրաստանում դեռ նրանք պատախում են Վրաստանում որոշ բալանս այնտեղ քեզոկ կամ մի քիչ պրոռուսական ռեժիմ է ես չգիտեմ Վրաստանում Ի դա այն օմինայինի հայտարարեց իրենց Վարշապետը որ ուզի իր Վրաստանը չխառնեն արտաքին քաղաքական այդ գերտերությունների ванныеի մեջ խաղերի մեջ նա այդ իմաստնա նա իմաստնա նա էլ քիլք ունեցա քելացի մարտեր ուժեղ մարտեր եւ դա ասեց Վրաստանում դեռ դեռ հնարավոր է բայց այստեղ աջտեղ աջպանել Հայաստանը Թուրքիա Ադրբեջանի դեմ մի երկիր, որ որտեղ որ երկրորդ անգամը տրվել է հակառուսական Կարաբալիություն պրոարեմության կարարություն, ինչպես դա կարելի է անել եւ ինչու պետք է դա Ռուսաստանանա։ Հնարավոր է, որ այո, մի որ ուղղակի հասկանան, որ այստեղ նրանք գործ ընկեր չունեն, այս երկրի հետ աշխատել չեն կարողի, մենք շրջապատված ենք երկու կողմից, մի անգամ համանջունենք Ռուսաստանի հետ։ Հնարավոր է։ Եվ դրանից հետո, իհարկե, մենք այդ նույն դիտորդներին, որը որոնք հիմա ոչինչ չեն անում, այդ նույն դիտորդները կզեկուցեն։ Ադրբեջանն եւ Թուրքիան թե ինչպես վերա վերածվեց Հայաստանը եւ Զանգեզուրը սկզբից Սունիկը եւ հետո Հայաստան։ Այդ նույն ձեվով նրանք զեկություններ կգրեն, ոնց որ հիմա են գրում, ոնց որ 100 տարի առաջ էին գրում, երբ հայերին ցեղասպանում էին, մορթում էին, այդ նույն ձեկությունները գրում էին։ Հիմա այդ նույն ձեկությունները կգրվեն Եվրոպան կարծիքի դիդեք լավបាន ճարիցիկ։ Ինչ պետք է այդպեսի բանները։ Դե հիմա խոսենք նավթից եւ գազից, այդպես էլինել։ Հայաստանն հասկանանք որ ուժերը կարող են ինչ որ փոփոխություններ իրագործել, հա, որովհետեւ կան շրջանակներ, ցույցagitակ անկե, այլեն խոսում են հայտարարություններ են անում։ Իդեպ շատերը ինչ որ հրապարակային հարցություններում օգտագործում են ու սկսում են թիրախավորել ընդդիմության, այսպես էս ընդհանրական ասում են ընդդիմությունը, բայց Չնասում, ես ու միцем պահանջում ինձի մի շատ հաճախ ներման հայտարարությունները էլ էսպիսի պահոցները կարծես իշխանությունների ջրաղացին ջուր լցնեն, որտեվ իշխանությունների հենց պետք է որ ցույց տան, որ այսպիսի իշխանություն է եւ այսպիսի անդիմություն է իբրև թե, հա բայց ի, ի՞նչ կարող է անել ընդդիմությունը, ո՞ր քաղաքական ուժերը կարող են անել, ինչ որ առանձին հարթակ կարող է անել, ինչ կարող է անել, որովհետեւ մյուս կողմից հասարակությունը մոբիլիզացիա է ուզում, հասարակություն մենք տեսնում ենք, հա, բազմից է ասել ենք քննարկումները, եւ որ հետեւում ենք մոնիտորինգ ենք անում մարդկանց գրառումների կամ ինտերնետների ներքևում կարծիքների, բոլորս համար արդեն པարզ է առաջնորդեք, մոբիլիզացվեք եւ գործողություններ են պահանջում, ով պետք է անի քաղakan ուժերը կարող են անել, անհատներ կարող են անել, որտեղ հիմա շատ լավ գիտեք որ նաեւ արեմուդը, այսպես ասած, իր նպատակներին հասնելու համար եւ առանձին անհատների ֆինանսավորում, որոնք անդիմադիր, այսպես ասած, խողիտակ են հանդես գալիս, հա, բայց կեղծ անդիմադիր են հասարակական գազմակերպությունների ներկա շնորհաստեղս ինչ որ քաղաքական ուժեր են իբրև տե հա վահ ես կարող եմ գնալ ու ոբացել ինչ որ քուսակություն ու սկսեմ ինչ որ մտքեր արտահայտել բայց դրա համար ռեսուրս է պետ դրա համար ռեսուրս որ միայն ֆինանսը չի դա մարզերում կառույցներն են եւ այլոց նույն է մեկ օր է աշխատանք չի ո՞վ պետք է անի ինչպես պետք է անեն ինչպես հասնել ես կարծում եմ հասարակությունը աելևս պատրաստ չէ հնարավոր է, հնարավոր է։ Մի բան գիտեմ, որ այո, դժգոհ են, մարդիկ շատ դժգոհ են։ Մեծամասնությունը դժգոհ է հուսահատված է։ Ես էլ եմ այդ 20%, 22% թիվը լսել տարբեր աղբյուրներից, այսինքն դժգոհությունը այո, վարկանիշի ինչ էլ շատ։ Այո, վարկանիշի ինչ էլ շատ։ Ով պետք է իմանալ, գիտեք, ես շատ ծանոթ եմ ճանաչում ներքին քաղաքական կյանք Հայաստանում, այդ մարդկանցից ծանոթ չեմ, բայց համոզված եմ, որ ցանկացած փորձառու ու կոմպետենտ ուժ, որ այդ ռեսուրսները ունի, որը կարող է մեզ հանել այս այս կատակերկությունից այս կատաստրոֆիկ վիճակից ես կողմ կլինեմ դրան։ Եվ պետք է լինեն նոր, այսպես նոր ፖպուլիստ, ամփորձմալ մեզ, մեզ պետք է։ Մեզ պետք են մարդիկ, ովքեր ունեն պատասխանատվություն, պատրաստ են, ունեն կրթություն, ունեն փորձ եւ ունեն այդ ռեսուրսները եւ կոմպետենտ են, որոնք կարողանան Հայաստանը ոտքի կանգնեցնել նորից։ Ես կողմ կլինեմ դրան բայց որ որը մենք ենք ճանաչում ես դժվար է կոնկրետ ի՞նչ որ ուշտ է։ Հիմա ինշանցները ի՞նչ է, կսկսենք պատկի ասում ենք ֆեյքային արշավներով, ասում նախկինները թալանել են լապտերները։ Հա, այդ ունեն։ Բայց հիմա իրենց թալանը նայենք։ իրենց լապելու դրվագները նայենք։ Ա ոչ մի բան չունենալով հանդերս այսօր բազմաթիվ անշարժ գույքերի սեփականատեր են դարձել, հա ոչ միայն Հայաստանում այլեւի արտերկրում ունեցած խոտակել, բիզնես ընկերություններում, եսպես ասած, ճաշնե մասերը են ձեռք բերել։ Ահրելի կարողությունների տեր են հիմա իրենք։ Ինչպե՞ս կվարվի քաղաքացին, ինչպե՞ս հասարակությունը կվարվի դրա հետ։ Գիտեք, կարծեք, որ մարդիկ կհասկանան, այո, կհասկանան։ Մենք խոստանում էին որ կոռուպցիայի դեմ պայքար կգնա, որի համար ես կարծում եմ որ դա ճիշտ էր, եւ դրա համար էլ հենց աջակցում է այս ուժերի, բայց Փաստորեն այնպես վստացվեց որ կոռուպցիան չվերացավ, սակայն փոխեց իր ձևերը եւ որոշ олиգարխներ մնացին, մեզ ասում են որ олиգարխներ չեն լինելու, բայց որոշ олиգարխներ մնացին։ I think ça օգակի մի կոռուպցիան փոխվեց յուր կոռուպցիա, այդպես է ստացվում իսկ այդ փաստերը, կոնկրետ փաստերը ես չգիտեմ, չեմ կարող ասել։ Կարող եմ ասել միայն, որ այն տղաները, որոնք մահացան բանակում, եթե մենք այդ կadrերով նայելով, թե նաև ընդհանրապես նայելով այն կadrերին, թե ինչպես են մեր զինվորները ապրում, խրամատներում, վրաններում, ես շատ վրթոված եմ, որ այն միջոցները, որոնք մենք կարող ենք նրանցը բանակից դա գոնե տար... պատերազմից հետո գոնե պատերազմից հետո վերականգնեինք մեր բանակը այնպես անենք որ մեր զինվորները կարողանան այն նորմալ մարտական մար պայմաններում լավ դա, դա ինչու են անում դրան դրան, դրան փող տալ որ ոչ թե աշխատավարձն աշխատավարձն եւ բոնուս բաժանելով եւ բարգայո՞ւմ ումես լավ դա ինչու չարեցին նորմալ երկրում այդպես կվարվեին նորմալ երկրում այդպես կվարվեին դե որովհետեւ քարտիկներ կան որ չեն նարվում որովհետեւ հանձնելու Ահա լավ, ասեն կարաբաղը հանձնել են, բայց Սյունիկը հանձնել չեն։ Սյունիկը նկատեն հանձնել։ Այնտեղ էլ ոչ միաչափ չեն հանձնել։ Դե, փաստորեն չեն արել, չէ՞։ Սեվանը, Սեվանը պատրաստ են հանձնել։ Հետո ասել որ գիտեք ինչ կապ ունի, թող ադրբեջանցիները կանգնած լինեն այն ճանապարհի վրա, իդանցից իշխան առնենք եւ Սիգա։ Կարող է Սեվանըլենք հանձնում, ասեք որ ես իմանամ։ Գուցե դրաներից դրանինենք համաձայնվում, որտեղ այնտեղ են, չէ՞, բախումներ։ Իսկ այնտեղ հնարավոր է Չորսինամաթեք ձեռք վերել 5 տարի է անցել նախկիններից եւ 2.5 տարի պատերազմից։ 2.5 տարվա ընթացքում ինչ արվեց։ Թե մենք անընդհատ մեգաուոր են գտնելու ուրիշի վրա ենք մեղք բարդնելու։ Եվ այդ կոճակները ի՞նչ է ասում։ Մի մոտ պավլովյան ռեֆլեքս է։ Հենց ի՞նչ որ մի բան սխալեն անում, միանգամից նախկինները, տղյակները, ռուսները եւ հիմա բանը։ 5-րդ շարասյուն։ Հիմա բանակն է մեգաուոր։ Նոր մեգաուոր գտնվեց։ Վեցեր շարասյուն են ասում եւ արել։ Հա, դες 20-նակվի, որտեվ մարտիկ երևի հաշկանում են որ ամեն ինչ տապալել են հաշկանում են որ եթե գնան պատասխանատվության կենթարկվեն եւ շարունակում են այս մեզ մշուշի մեջ 빠ել անընդհատ քերատյուրել անընդհատ աշա ուշ... ուշադրությունը շեղել որբեսի ի վերջո մենք չհասկանանք թե մենք ու որ եկանք ես հravirum em այն բոլոր մարդկանց ովքեր 18 թվականին փողոցում էին իմ հետ ես էլ եմ փողոցում հիշեն թե մենք որտեղ էինք 5 տարի առաջ եւ մենք որտեղ հասանք մի հատ լավ լավ հիշենք թե մենք ինչ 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 օրի ենք եղանք կործրեցինք ամեն ինչ, պատերազմը բարձվեցինք, մեր արժանապատվությունից զրկվեցինք։ Հիմա էլ մեզ ասում են, ոչ միայն Արցախը հանձնել, գուցե Սյունիքն էլ հանձնել, այո, Արարատի մասին մորացեք, ցեղասպանության մասին մորացեք։ Տեսեք, մենք ուր հասանք։ Եթե դա աներ նախկին մեր ղեկավարը, ամբողջ մեր հասարակությունը փողոցում կլիներ։ Սերսարքսյանը։ Այո, բոլորը դուստր կային փողոց եւ կպանջին։ Բայց հիմա հասկացան, չէ՞, որ խնդիրը Սերսարքսյանը չէր, Սերսարքսյանի դեմ ոտքի կանգնելով, հրաացնելով իրականում ամբողջ Արցախի Սյունիքի մասիներ հայաստանի մասիներ վերջերջու հասան իրենց նպատակին օկտագորձելով նույն ժողովրդի 10 թվականի այդ վստահությունը ժողովրդի ժողովրդի հետ շատեշտ է խաղալ ժողովրդին շատեշտ է խոստումներ տալ եւ հետո բոլորին ուրիշ ճանապարհով տանել ռուսաստանի բոլշևիկներն էլ ռուս գյուղացիներին խոստանում էին հաց տալ հետո արեցին պրոդրազվյոսկա միլիոնավոր մարդիկ սովից մահացան ուժով հացը խլում էին ռուս գյուղացիներից դայլեր խոստում խոստունdale շատ թե։ Այո, խոստումներ տրվել էին, շորթին անեցին փողը եւ մենք մեր դունը քանդեցինք շորթական դիզով ասած։ Եթե մենք հիշեինք մենք որտեղ էինք 5 տարի առաջ եւ եթե մենք ասեին որ մենք սրան ենք հասնելու, մենք չէինք հավատա, որ օր կգա եւ մենք ասել են Արարատի մասին էլ չի մի մտածեք Ղարաբաղը հանձնել։ 5 տարի առաջ եթե դա ասվեր, այդ մարդը կենթանի չեր մնա։ Բայց մենք չէինք պատկերացնում որտեղս է կհասնեն։ Եթե մեզ այն ժամանակ ցույց տային, որտեղ ça կհասնի, մենք չէինք անին։ Շնորհակալ եմ, բան քաչիկյան հետաքրքրի զրույցի համար։ Հարգելի ռոստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն է Միացյալ Նահանգներից Սթենֆորդի Համալսանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Քաչիկյանը կհանդիպենք հաջողություն ձեզ։